Լրագրող հանրային գործիչ Նաիրի Հոխիկյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. «Ռազմական լարվածությունը Հայաստանի շուրջ մեծանում է՝ միաժամանակ սեղմելով օղակը։ Իրանի ու Իսրայելի, Հնդկաստանի ու Պակիստանի բախումներն ուղիղ ազդեցություն են ունենում մեր տարածաշրջանում։ Ամեն վայրկյան Ադրբեջանը կարող է ազդակ ստանալ Հայաստանի վրա հարձակվելու համար։ Նախիջևանում կուտակված թշնամական զորքը պատահական չէ զորավարժություններ անում, դա մարտական պատրաստության վիճակի է բերվում։ Մենք էլ ձեռքներս ծալած չենք նստում, բայց շարունակ բողոքելով ոչ մի օգուտ չենք տա։ Հազար անգամ է ասվել, որ Հայաստանի քաղաքական իշխանությունը պարզունակ ու անհեռատես է, գործարքի է գնացել թշնամու հետ ու օգտագործվել։ Հիմա էլ թշնամու ախորժակը ավելի է բացվել, Արցախն ստանալուց հետո ավելին է ուզում։ Մեր խնդիրն է հնարավորինս ուժեղացնել մեր բանակը։ Վերջին օրերին արդեն հասցրել ենք 200-ից ավելի քողարկիչ ցանցեր տանել մեր դիրքեր, որպեսզի մեր զորքը կարողանա լավագույն ձևով քողարկվել թշնամու ԱԹՍ-ներից ու դիպուկահարներից։ Խնդրում եմ, շատ եմ խնդրում, ձեռք մեկնեք, ավելի արագացնենք այս գործընթացը, մեր երկրի անվտանգությունը միայն մեր ձեռքում է», գրել է Նաիրի Հոխիկյանը։